Ցանկելի գործընկերներ, շնորհակալություն որ արձագանքեցիք հայտարարներին։ Այս շատ կարևոր թեմայի շուրջ այսօր ԿՀԿ-ի Արդյունաբերության նախարար Տիգրան Անանի Ավանեսյանը և հիվանդությունների վերահսկման կանխարգելման այցելության կենտրոնի գլխավոր տնօրեն Ստեփան Հանես Սահակյանը և նույն կենտրոնի վարակիտ և ոչ վարակիտ հիվանդությունների համաճարակաբանության վարչության հետ Տիգրան Ռոնելա Աբովյանը։ Տիգրան նախարարը սկսում կխոսի, հետո արդեն հարցերով ամփոփելու հա թեման հնարավորություն ունենա։ Ինչ-ի՞ն հնարավորը։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Փորձենք այսօր համապարփակ ձևով տալ տեղեկատվություն առաջիկայում մեր վարվող քաղաքականության վերաբերյալ, ինչպես է պատվաստումային գործընթացը սկսվելու ու ովքեր են ընդգրկվելու այս գործընթացում և պատասխանենք ձեր հուզող հարցերին։ Նախ ես կարճ կփորձեմ ներկայացնել կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված իրավիճակը, համաճարակային իրավիճակը, որպեսզի լավ պատկերացնենք, թե ինչ ունենք և թե ինչքան կարևոր է պատվաստումները առաջիկայումս փոխելու այն տենդենցը, ինչ որ կա, և ի վերջո հույս ունենալու բնականոն կյանքին վերադառնալուն։ Եվ այսպիսով, ուրեմն, երեկվա դրությամբ գրանցվել է գրանցված դրական թեստերի թիվը 510 է։ Ես նշեմ, որ մենք վերջին մեկ շաբաթվա ընթացքում ունենք, ուրեմն, այսպես մեկ-երկու շաբաթների ընթացքում ունենք կայուն լարված իրավիճակ և պահպանվում են այն, ուրեմն, թվերը, ինչ որ գրանցվել են դրա նախորդ շաբաթվա ընթացքում, այսինքն նվազում դեռ չունենք թվերի։ Հիվանդացության նվազում չունենք։ Միանշանակ իհարկե կարևոր է, որ ունենք կայունացում, բայց պետք է ասել, որ այն դրական արդյունքները, դրական թեստերի արդյունքները, որոնք որ գրանցվում են, դրանց մեջ, ուրեմն, հոսպիտալացման կարիք ունեցող պացիենտների համամասնությունը բավական մեծ է, ինչը նշանակում է, որ պայմանավորված մի շարք հանգամանքներով անձինք ավելի ծանր են տանում հիվանդությունը և այս պահին մենք ունենք ծավալված 2600 մոտ մահճակալ, որոնք անընդհատ այսպես ուրեմն ավելացվում են, բայց ինչպես հասկանում եք, այս ռեսուրսը անսահման չէ և մենք առաջիկայում ուրեմն ևս էլի ունենք մի փոքր հնարավորություն ավելացնելու, բայց պիտի ամեն ինչ անենք, որ դրսում մնացած պացիենտներ չունենանք։ Նորից նշեմ, որ հիվանդացությունը ունի բավական այսպեսի անկանխատեսելի ընթացք և ինչքան էլ որ բժշկական օգնությունը տրամադրվի, ինչքան էլ որ մեր մահճակալային ֆոնդը, առողջապահական համակարգը իր բոլոր ռեսուրսների գերլարումով սպասարկի պացիենտներին, այնուամենայնիվ մենք ունենք ծայրահեղ ծանր ընթացքի բավական այսպես համամասնություն և զգոնությունը, հիվանդության նկատմամբ վերաբերմունքը միանշանակ պետք է լինի բավական լուրջ։ Այս փաստը շատ կարևոր է և սրանով է պայմանավորված նաև մեր երկրում պատվաստման գործընթացի ճիշտ կազմակերպման, ճիշտ ընթացքի ուրեմն կարևորությունը և ի վերջո անգամ եթե մեր երիտասարդները անձինք վարակվելու պարագայում այսպես հույս ունեն բավական թեթև անցկացնելու, բայց միևնույնն է պիտի հասկանանք, որ այն բավական լուրջ հիվանդություն է, թողնում է բավական այսպես առողջության վրա նաև առողջանալուց հետո դեռ հլը շատ չուսումնասիրված հետևանքներ և նորից պիտի շեշտեմ, որ պատվաստումը այն կարևոր միջոցառումն է, որը պիտի կանխարգելի և օգնի, որ մենք ի վերջո այս համավարակի, համաճարակի էջը փակված համարենք մի որոշ ժամանակ հետո։ Ուրեմն, սա կապված կորոնավիրուսային հիվանդացության այս պահին առկա վիճակի հետ
Հիմա ներկայացնեմ կարճ ուրեմն պատվաստանյութերի ձեռքբերման եւ պատվաստման գործընթացի հետ կազմակերպման աշխատանքները։ Ուրեմն բազմիցս ներկայացրել եմ, որ Հայաստանը երկու ուղղությունով է աշխատում։ Մեկը դա միջազգային հարթակի COVAX Facility-ի միջոցով ուրեմն տանում է բանակցություններ, ունի շրջանակային պայմանագիր, որի ուրեմն շրջանակներում կնքում է առանձին արտադրողների հետ արդեն պայմանագրեր։ Եվ այս հարթակի միջոցով մեր առաջին կնքված պայմանագիրը AstraZeneca-ի արտադրության պատվաստանյութի ձեռքբերումն էր։ Նշեմ, որ այս պահին մենք արդեն ավարտական փուլին ենք հասցնում նաև Novavax պատվաստանյութի ձեռքբերումը, եւս այս շրջանակներում կնքվելիք, եւ ելի կլինեն առաջարկներ, որոնք կդիտարկվեն եւ որոշում կկայացվի հետագա ձեռքբերումների առումով։ Բացի դրանից, իհարկե, մենք վարում ենք երկկողմանի ուրեմն բանակցություններ եւ ունենք երկկողմանի պայմանագրեր նախ եւ առաջ Ռուսաստանի Դաշնության հետ։ Արդեն իսկ կնքված մեր պայմանագրի արդյունքում Հայաստանը ժամանել 15,000 դեղաչափը, որը նախատեսված է 7,500 հոգու համար, եւ պիտի շարունակաբար այսպես խմբականակներ պայմանագրեր կնքվեն եւ եւս ժամանեն։ Մենք ամեն ինչ անում ենք եւ մեր ռուս գործընկերների հետ այսպես ակտիվ աշխատանքային կապի մեջ ենք եւ հույս ունենք, որ այս ուղությամբ եվս առաջիկայում կկնքվեն նոր խմբականակների համաձայնագրերը եւ մենք կունենանք նոր ներմուծումներ։ Բացի դրանից, ուրեմն մենք նաեւ Չինաստանից ունենք, Չինաստանի կառավարության կողմից ունենք այսպես արդեն նախնական համաձայնություն Հայաստանին որպես ուրեմն դոնորության, այսպես դոնորության շրջանակներում տրամադրվելիք պատվաստանյութ, որը առաջիկայում եւս կժամանի Հայաստան, այսինքն ունենալու ենք մի շարք տարբերակներ, որոնք պիտի օգտագործվեն մեր երկրում։ Նախորդ շաբաթ մեր մասնագիտական խորհրդի ուրեմն կայացրած աշխատանքային հանդիպումների արդյունքում որոշմամբ մենք մեկնարկելի պատվաստանյութի օգտագործումը կառաջնորդվենք հետևյալ քաղաքականությամբ։ Գիտեք, որ կապված վերջին ուրեմն AstraZeneca-ի պատվաստանյութի օգտագործման ցուցումներում որոշակի փոփոխություններ են կատարվել եւ լրացուցիչ ապահովության եւ անվտանգության համար կիրառվել է տարիքային սահմանափակում։ Մենք եւս մանրակրկիտ ծևով նայել ենք, ուսումնասիրել ենք բոլոր մասնագիտական կառույցների կողմից տրված եզրակացությունները եւ որոշում կայացրեցինք, որ AstraZeneca-ով պատվաստման համար եւս կսահմանենք տարիքային շեմ 55 տարեկանից կիրականացնենք միայն բարձր քաղաքացիների համար։ Եվ այսպես ես ներկայացնեմ, ուրեմն 65, մեկ գիտեք ռիսկի խմբերը, բազմիցս նշել ենք, առաջին ռիսկի խումբը դա 65 տարեկան եւ բարձր տարիքի քաղաքացիներն են, բուժաշխատողներ արդեն իսկ կսահմանենք 55-ից բարձր, քրոնիկ հիվանդներ եւս 55-ից բարձր, եւ սոցիալական խնամքի կենտրոնների ուրեմն բնակիչներ եւ աշխատակիցներ եւս 55-ից բարձր։ Սպուտնիկ V պատվաստանյութի ուրեմն օգտագործման ցուցումներում մենք այս պահին, քանի որ դեռ խմբականակը սահմանել ենք հետեւյալ խմբերը. բուժաշխատողներ 18-ից 54 տարեկան անձինք, քրոնիկ հիվանդներ եւս մինչեւ 54 տարեկան, սոցիալական խնամքի կենտրոնի բնակիչներ եւ աշխատակիցներ եւս մինչեւ 55 տարեկան։ Այս ուրեմն ցուցումները միանշանակ կվերանայվեն ժամանակի ընթացքում, երբ որ մենք կունենանք նոր խմբականակները Սպուտնիկ V-ի եւ միանշանակ 65-ից բարձր քաղաքացիները եւս կպատվաստվեն Սպուտնիկ 5-ով, Սպուտնիկ V-ով։ Սխալ արդեն, այո, տենց լինում ա ֆիքսվում ա սխալը։
ինչումներ նպատակը նման բաժանման, նախ որպիսի բուժաշխատողների համար լինի հստակ եւ հասկանալի չափորոշիչները եւ մարդիկ չունենան տարընկալումներ, թե ում որ պատվաստանյութը պիտի անեն, եւ երկրորդը, քանի որ առաջնահերթություն է հնարավորինս շատ անձանց պատվաստել եւ հնարավորություն տալ ուրեմն հիվանդանալուց զերծ մնալու, իսկ անգամ հիվանդանալու պարագայում այն թեթև ընթացքով տանելու համար, մենք այսպիսի քաղաքականություն ենք որդեգրել։ Շնորհակալություն այսքանը, խնդրեմ արդեն լսեմ ձեր հարցերին։ Ես կխնդրեի ընդհանրացումներից մի փոքր զերծ մնալ։ Միանշանակ ես նորից կրկնեմ, որ հաշվի առնելով AstraZeneca-ի հետ լրացուցի զգուշացումները, որոնք որ տրվել են, մենք որոշել ենք այն կիրառել միայն 55-ից բարձր քաղաքացիների համար։ Սպուտնիկ V-ով նման սահմանափակումներ ընդհանրապես չկան եւ ասացի, քանի որ այս պահին ուղղակի խմբականակը դեռ առաջինն է, փոքրն է, ներկայումս առաջի 2-3 շաբաթների ընթացքում կգործի այս համամասնությունը։ Երբ որ կստանանք հաջորդ խմբականակը, միանշանակ ավելացնենք 65 եւ պլյուս քաղաքացիները եւս Սպուտնիկ V-ով կպատվաստվեն միանշանակ։ Բայց նորից եմ կրկնում, որպեսզի բուժաշխատողների համար հստակ լինի եւ մենք մեր նպատակը իրագործենք, այն է հնարավորինս շատ թվով քաղաքացիներ պատվաստվեն ճիշտ ժամկետներում եւ զերծ մնան հիվանդանալուց, հիվանդությունը ծանր եւ ծայրահեղ ծանր տանելուց։ Ներեգություն, այլ եթե կարելի հա էլի ասեք։ Հիմա այդ հետ հարցերին հետով լայվ նյուս, հա, ամեն մեկի մեկական հարց, հետո արդեն նորից բժիշկը։ Բժիշկին ախորը թե քսում հա եղավ, նա վարչապետության նախարարության դեմից հաստատել, որ դերևս փետրվարի 1-ին Սպուտնիկ V-ի կոնստիտուտիվ ինչպես ասում եք ասել պատվաստանյութը Հայաստանում ոչ թե գրանցվել է, այլ իրավունք ունի կիրառվելու, բայց դուք ձեր ճեպազրկում եւ նշվել է նաեւ, որ երրորդ փուլի տվյալների հիման վրա է եկել նման երկրակարգության։ Բայց ձեր ճեպազրկում, հայտի ճեպազրկում գրավյուղների հետ դուք ասացիք, որ դեռևս երրորդ փուլը չի ավարտվել փորձարկման Սպուտնիկ V-ի, ինչով կպատասխանեք հա չափազանցությունը, հիմա ավարտվել է երրորդ փուլը, թե չի ավարտվել Տեսակ որևէ հակասություն չի եղել իմ խոսքերում։ Միանշանակ բոլոր պատվաստանյութերն էլ հիմա գտնվում են 3-րդ եւ 4-րդ կլինիկական հետազոտությունների փուլում, եւ այո, Հայաստանը, ինչպես նաեւ բոլոր մյուս երկրները, օգտագործում է իր դեղերի կիրառման թույլտվության ռեժիմը արտակարգ իրավիճակներում, որը այս պարագայում լիովին արդարացված է, եւ այո, Հայաստանում թույլատրված է Սպուտնիկ V-ին կիրառել, օգտագործել, որովհետեւ դրա ուրեմն բոլոր նշեմ, որ 3-րդ եւ 4-րդ փուլի հիմա որ իրականացվում է, բավարար է այն կիրառություն թույլ տալու համար, ինչպես նաև մյուս պատվաստանյութերը։ Երկու լան ընթացքի մեջ ես ուզում եմ ընթերցել, որ առաջին լուրերը ԵՄ-ի հետ զրույցում տեղեկություն հաստատել են առողջապահության նախարարությունից, ասելով որ հավանություն տալու վերաբերյալ որոշումն ընդունվել է ՀՀ առողջապահության նախարարության հրահանգով, հիմնվելով Ռուսաստանում անցկացված կլինիկական փորձարկումների երրորդ փուլի տվյալների վրա, առանց Հայաստանի լրացուցիչ հետազոտությունների։ Տեսեք, Հայաստանում որևէ պատվաստանյութի կլինիկական հետազոտություն չի իրականացվում, եւ մենք միանշանակ հենվում ենք արտադրող երկրների, ուրեմն տրված ինֆորմացիայի վրա, եւ փաստաթղթերի հիման վրա տալիս ենք թույլտվություն տվյալ պատվաստանյութը կիրառելու Հայաստանում։ Եվ նորից եմ կրկնում, բոլոր
բոլոր պատվաստանյութերն էլ այս պահին COVID-19-ի դեռ գտնվում են 3-4 փուլերում, դա գիտեք որ փուլն է, երբ որ արդեն massական օգտագործվում են դրանք, եւ դրանք մեծ տվյալների ամփոփումը իրականացվում է ժամանակի ընթացքում, վստահ եմ, որ ուրեմն եւ Sputnik V-ն, եւ էլի մի քանի պատվաստանյութեր, ի վերջո, երբ որ այս փուլերը բոլորը ավարտվի, իրենց երկրներում գրանցման վկայականներ ունենան, միանշանակ Հայաստանում եւս կգրանցվեն։ Խոսքը վերաբերում է գրանցման։ Ուզում եմ իմանալ առողջապահության նախարարությունը ունի վիճակագրություն, թե ռիսկի խմբում գտնվող քանի քաղաքացի ունեն, ու արդյոք մեր ունեցած դեղաչափերը բավական են, թե ոչ նրանց բոլորին պատվաստելու համար։ Շնորհակալություն հարցի համար։ Երբ որ մենք դեռ նախորդ տարի անում էինք հաշվարկներ եւ որոշում պիտի կայացնեինք այս COVAX facility-ի շրջանակային պայմանագիրը կնքելու, մեր այսպես նախնական կանխորոշումը դա բնակչության մոտ 10% էր, որ պիտի այս հարթակի միջոցով մենք հնարավորություն ունենանք ձեռբերել։ Առնվազն 10%-ը, բայց մենք ես մի քանի օր առաջ էլ նշել եմ իմ խոսքում, որ մեզ համար նշաձող ենք սահմանել մինչև 700 000 անձի պատվաստում իրականացնել, եւ իհարկե կախված կլինի ռիսկային խմբի քաղաքացիների դիմելությունից եւ մեր կողմից վարվող բանակցությունների արդյունքից, թե ինչ գնով, ինչ պայմաններով կարողանանք առաջիկայում ապահովել պատվաստանյութերը, եւ պիտի իհարկե նաեւ դիտարկենք ռիսկի խմբերի ընդլայնման եւ ավելի շատ քանակով քաղաքացիներին պատվաստելու հարցը։ Ազատություն, այսօր նախարար հստակ օր կա, թե վերջո մենք երբեք սկսելու պատվաստման գործընթացը, քանի որ եթե չեմ սխալվում, դեռևս այս քանի մի քանի օր առաջ հատ դիալոգ ունեմ մաքսաձեռնման եւ դաշխման ուղղությամբ։ Հիմա դա ավարտին է հասել, թե դեռևս օրեր կան, հա, եթե հստակ օր կա։ Այո, միանշանակ, ուրեմն վաղվանից, ամսի 13-ից արդեն մայրաքաղաքում կսկսվեն պատվաստումները եւ 14-ից մարզերում կսկսվեն։ Այսքան արդեն բաշխման պրոցեսը։ Այո, հիմա արդեն բաշխման պրոցեսն է իրականացվում։ Առաջինը գիտեք, որ քանի որ ժամանակային առումով AstraZeneca-ն էր, վաղվանից կսկսվի AstraZeneca-ն, 1-2 օրվա տարբերությամբ արդեն կսկսվի Sputnik-ը։ Երևան Today Տիկին Ամանեսյան, այսօր բյուջեը 15,000 ու 24,000, ես եթե չեմ սխալվում, 600,000 է առաջնահերթությունը, որ պետք է դրվի իրենց, այդ քաղաքացիներին, ինչպես է որոշելու, թե ովքեր են թիրախային խմբում այդ 20,000-ը, որոնց պետք է առաջնահերթություն դրվի։ Առաջնահերթությունը խմբերն են եւ պատվաստումը կիրականացվի ըստ դիմելիության։ Տեղամասային բժիշկները միանշանակ աշխատանք պիտի տանեն տեղեկացնելու իրենց կցագրված քաղաքացիներին, որ նման հնարավորություն կա, եւ ըստ հերթագրման առաջնահերթությանը փել կիրականացվեն պատվաստումները։ Ամեն դեպքում, եթե միանգամից շատ դիմեն ու այդ 15,000 ու առանձին 24,000-ը չբավականացնի այդ 600-ի, եթե իմ թիվը ճիշտ է, 600-ը թիրախային խմբում հաշվառված, ո՞նց է լինելու իրավիճակը, ո՞նց է վերահսկելու։ Տեսեք, մեր քանակները սրանով չէ սահմանափակվում, եւ հերթագրվածները ըստ պատվաստանյութի ներկրման պիտի շարունակեն պատվաստման գործընթացը։ Մենք ամբողջ դեռ առջևում տարի ունենք այս գործընթացը իրականացնելու։ Այսինքն, այս պահին առկա քանակները չեն լինելու, որոնց դեպքում հնարավոր է, որ ուշացվի մինչև ուրիշ համառակ։ Տեսեք, ուրեմն մենք կսկսենք այս քանակները օգտագործել, հերթագրումները կիրականացնենք եւ հաջորդիվ քանակների բերման պարագայում ուրեմն կշարունակեն պատվաստել այն անձին, ովքեր արդեն հերթագրվել են։ Ուշացումների առումով ինչից են նշանում, զուգահեռ արվում է։ Գինավանեսյան, ուզում եմ անդրադառնալ այն լուրերին, համաձայն որի Ռուսաստանը Հայաստանին առաջարկել է Սպուտնիկ V արտադրություն համատեղումներ,
որին իր համաձայնությունը տվել է Եվրասիական բանկը, բայց Հայաստանը հրաժարվել է, ասելով, որ համապատասխան հզորություն չունի։ Արդյոք այս տեղեկությունները ճիշտ են, և եթե նման գործընթաց եղել է, մեկնաբանել ինչ է հրաժարվել։ Հայաստանը որևէ բանի չի հրաժարվել, մեր գործընկերները Էկոնոմիկայի նախարարության հետ ուրեմն տանում են բանակցություններ, այո, նաև Հայաստանում նման արտադրություն կազմակերպելու, բայց միանշանակ դա պետք է ենթադրի, ինչպես ասեցիք, մասնագիտական, արտադրական եւ այլ ուրեմն ինֆրաստրուկտուրաների առկայություն, եւ ես հույս ունեմ, որ մեր դեղագործական ընկերությունները ուրեմն գնահատելով այսպես շատ կարևոր պատվաստանյութի արտադրության կարևոր հանգամանքը շահագրգռված կլինեն ներդրումներ անել եւ համատեղ արտադրություն բացել։ Հանրային ռադիոյի ֆինանսիկի նավանեսյան միշտ ճշտվում է, որ պատվաստանյութը պետք է կիրառվի արտակարգ իրավիճակի իրացման ծառայությունը։ Մի փոքր բացատրեք, ինչ է նշանակում սա։ Մենք վերջերս Եվրամիության կայքում նաեւ տեսան, որ այս AstraZeneca պատվաստանյութը շուկայահանման ցուցադրություն չի ստացել։ Մի փոքր դա է բացատրեք, ինչով է պայմանավորված սա, ինչ։ Ներկայացնեմ, մի փոքր մանրամասնեմ, թե այս ռեժիմը ինչ է նշանակում եւ որ դեպքերում է կիրառվում։ Գիտեք, որ ընդհանրապես դեղերի եւ պատվաստանյութերի գրանցման գործընթացը բավական երկար եւ բյուրոկրատիկ գործընթաց է, տևում է երբեմն տարիներ։ Բայց պայմանավորված համավարակով երկրները, արտադրողները, գիտական ներուժը, գիտական ինստիտուտները համատեղ ջանքերով արեցին ամեն ինչ, որպեսզի պատվաստանյութի մշակման, փորձարկման, դրա թղթագրության, փաստաթղթավորման գործընթացները հնարավորինս արագ տեղի ունենան, որովհետև գիտեք ինչ վիճակ է ընդհանուր ամբողջ աշխարհում։ Սահմանափակված են երկրները, սահմանափակված է ճամփորդությունը, տնտեսությունը, մարդիկ ի վերջո մահանում են եւ շատ այսպես լուրջ իրավիճակ է։ Ուստի միասնական ջանքերի շնորհիվ հնարավոր դարձավ մի շարք պատվաստանյութերի ստեղծումը, այնուհետև դրանց համագործակցային ձևով արտադրական պրոցեսի կազմակերպումը եւ դրանց փաստաթղթավորման, թույլ տվության օգտագործման աշխատանքները։ Եթե նախկինում ռեգուլատորները կարող էին տարիներով այսպես ընդանալ փաստաթղթերի հանձնումը, ուսումնասիրությունը, դրանց հետ վերադարձը, նորից ընդունումը, այս պարագայում բոլորը միասնական կերպով հասկանալով խնդրի կարևորությունը իսկապես շատ լուրջ աշխատանք արեցին եւ մենք ունենք արդյունք։ Մեկ տարվա ընթացքում կարելի ասել ունենք արդեն իսկ կիրառվող մի շարք պատվաստանյութեր, որոնք այլ հիվանդությունների դեպքում այսպես արագ չեն եղել եւ պատվաստանյութերը շատ երկար տարիներ է տևել, որպեսզի ստեղծվեն, դուրս գան շուկա։ Շատ կարեւոր մի հանգամանք նշեմ։ Ամենևին այս արագությունը չի նշանակում, որ ինչ որ էտապներ կամ ինչ որ process-ներ չեն իրականացվել կամ իրականացվել են ոչ պատշաճ կերպով։ Ամենևին ուղղակի բոլոր այսպես շահագրգիռ մարմինների միասնական աշխատանքը հնարավորություն է ստեղծել, որ այդ բոլոր process-ները ընթանան հնարավորինս արագ, ուրեմն ձևով, եւ մի շարք գործընթացներ միաժամանակյա ձևով են արվել։ Ինչ է նշանակում մեկանգամյա թույլ տվությունը ներկրման եւ դրա արտակարգ իրավիճակներով կիրառման թույլ տվությունը։ Ուրեմն մենք հենվելով միջազգային մասնագիտական կառույցների եւ եվրոպական դեղերի գործակալության եւ ամերիկյան եւ ռուսաստանի եւ իհարկե ԱՀԿ-ի հիմա վրա առաջնորդվում ենք նրանց կողմից հաստատված կիրառության թույլ տված պատվաստանյութերի մեր մոտ կիրառության թույլ տվությամբ։ Այսինքն այն բոլոր գործընթացները, ինչ որ անում են այս խոշորագույն կառույցները,
ոչ միայն Հայաստան, այլ շատ ու շատ երկրներ այդ գործընթացների կրկնակի ուրեմն հետազոտության, փաստաթղթերի, չգիտեմ, երկար ստուգման ընթացքները միանշանակ չեն իրականացնում։ Եվ սա շատ նորմալ գործընթաց է, թույլտվությունը կիրառության մեր օրենսդրությամբ սահմանված շատ հստակ մեխանիզմ է, եւ այն այս պարագայում արդարացված գործիք է։ Տիկին նախարար, Դրաստանում պատասխան համարյակ հավելելիս քաղաքացիներից նաև կարծիք են հարցնում, թե երկրում այդ պահին եղած 3 տեսակի պատասխանից որով կնախընտրեն պատասխանել։ Հայաստանում քաղաքացիները ընդդրության հնարավորություն ունենալու են թե ոչ, եւ եթե ստացվի այնպես, որ պատասխաններից որևէ մեկով չուզեն պատասխանել, այդ դեպքում ի՞նչ պիտի արվի։ Պետք է պարտադիր սպառվի այդ պատասխանին, թե նոր շարունակեք ուրիշ պատասխանում։ Գիտեք, նախ պիտի հասկանանք նպատակը պատվաստանյութի։ Պատվաստանյութը այսպես կյանք փրկող, կարևոր, կանխարգելիչ միջոցառում է։ Եվ բոլոր այն պատվաստանյութերը, որոնք թույլատրելի են կիրառել Հայաստանում, ունեն բավարար արդյունավետության, անվտանգության, ուրեմն մակարդակ։ Եվ միանշանակ, եթե Հայաստանում լինեին, չգիտեմ, 4, 5, 6 անթիվ, ուրեմն, ոչ թե անթիվ, այլ այսպես բազմաթիվ, ուրեմն, պատվաստանյութեր, միգուցե կարող է արդարացված լինել այսպես ընտրության ճոխությունը, բայց այս պահին մենք ունենք նպատակ, ունենք անվտանգ արդյունավետ պատվաստանյութեր, որոնք պետք է քաղաքացիներին հնարավորինս ճիշտ ձևով մենք մատուցենք եւ քաղաքացիները պատվաստվեն եւ իրենց առողջությունը եւ կյանքը ուրեմն վտանգի չենթարկեն։ Ուրեմն տեսեք, ես բաշման հետ կապված ասեցի, քանի որ այս պարագայում փոքրաթիվ է պատվաստանյութերի թիվ, պատվաստանյութերը, դրա համար մենք որոշել ենք հստակ այս բաժանման մեխանիզմը։ Առաջիկայում նոր խմբականակը հենց որ գա, մենք նորից կվերանայենք, անընդհատ վերանայման գործընթաց է իրականացվելու։ Քաղաքացին, երբ որ ստանում է զանգ տեղամասային բժշկի կողմից կամ ինքը ցանկություն ունի, եւ մենք արդեն իսկ ունենք բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր որ հերթագրված են, ուրեմն այցելում է պոլիկլինիկա կամ իր ամբուլատորիա, բժշկի կողմից նրան կտեղեկացվի, ինչ պատասխանյութով է պատվաստվում, կտրվի ամբողջ, տեսեք, այս թերթիկները սեղանին դրված են, հետո կարող եք վերցնել, տեղեկանալ ամբողջական ինֆորմացիա, եւ նա կպատվաստվի առկա պատվաստանյութով, որը նրան կհասնի։ Ուրեմն նախ պարզաբանեմ, որ ասեցի այս պահին 55 եւ բարձր շեմը կպատվաստի AstraZeneca, այսինքն մինչեւ 55-ը, 54-ը կպատվաստի Sputnik V-ը։ Գալով ցանկացողների ուրեմն հերթին, ես կխնդրեմ Տիկին Սահակյանը, եթե ունի թիվ, կոնկրետ հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման ուրեմն կենտրոնի կողմից արված հերթագրման ներկայացնի, բայց առանձին ամբուլատորիաներում եւ պոլիկլինիկաներում չեմ, ամբողջականացված ինֆորմացիա այս պահին չունեմ, բայց միանշանակ ունենք հերթագրված քաղաքացիներ։ Տիկին նախարար նշեց, որ մենք ամբուլատոր պոլիկլինիկական կազմակերպություններում եւս ունենք հերթագրվածներ, ունենք նաեւ թեժ գծով կամ օպերատիվ զանգերի միջոցով ստացված հերթագրվածներ, այս պահի դրությամբ մոտ 600 ուրբաթորվատվյալներով, հա, 600-ի մոտ է ցանկություն։ Իդեպ ասեմ, որ հերթագրվածներից մենք հենց միանգամից զանգերը, որ գալիս են զանգող քաղաքացուն, տեղեկացնում ենք, որ այս պահին կոնկրետ որևէ պատվաստանյութի համար չենք մենք հերթագրում։ Հերթագրվում է,
տարբեր, տարբեր եւ ռիսկի խմբ, հիմնական անհանգստացողները ռիսկի խմբի անձինք են եւ տարեցները։ Բոլորին մենք բացատրում ենք, բոլորին ասում ենք, որ կոնկրետ որևէ պատվաստանության համար չենք հերթագրում, հետագայում նախարարությունը, երբ որ հստակ հավաքականություն ունենա, այդ մարդկանց եւ արդեն կկապնվենք եւ կտեղեկացնենք։ Այսինքն եթե մարդիկ հստակ ասում են, որ ես Սպուտնիկ եմ ուզում, այդ պահին մենք չենք հերթագրում իրենց։ Հերթագրում ենք, որ միանշանակ, երբ որ կլինի հնարավորությունը, նորից եմ կրկնում, դուք գիտեք, վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի միջև հանդիպման ժամանակ էլ, այսպես արդեն իսկ կոնկրետ բանակցություններ են տարվել, բավական մեծ խմբականակի Սպուտնիկ V ձեռք բերելու, եւ հույս ունենք, որ արտադրական ծավալները պիտի թույլ տան հնարավորինս արագ ժամկետներում ապահովելու։ Մենք շատ ուրախ ենք, որ մեր քաղաքացիներ ուրեմն ցանկություն են հայտնում, հետաքրքրված են, վստահում են միանշանակ, եւ բայց այս պահին կրկնում եմ, որ պատվաստման նպատակն է ուրեմն զերծ պահել ռիսկի խմբի քաղաքացիներին հիվանդանալուց եւ ծանր ընթացքով տանելուց հիվանդությունը, ինչը նաեւ ապահովում է AstraZeneca-ի պատվաստանյութը։ Միանշանակ մենք ամեն ինչ անում ենք, որպեսի մասնավոր ընկերությունները եւս կարողանան պատվաստանյութ ներմուծել եւ այն քաղաքացիները, ովքեր որոնց թիվը բավական մեծ է, ցանկություն ունեն, բայց այս պահին ռիսկի խմբի չեն պատկանում։ Գիտեք, բայց ամբողջ աշխարհում էլ, այդ թվում, չգիտեմ, բոլոր երկրներն էլ ունեն պատվաստանյութերի դեֆիցիտ եւ փորձում են առաջնահերթ իրենց երկրի քաղաքացիներին ապահովել։ Հույս ունենք, որ առաջիկայում պիտի որ բանակցությունները ավարտական փուլին հասնեն, ինչ որ կոնկրետություն մտնի ժամկետների մասով, բայց այս պահին չեմ կարող կոնկրետ ժամկետ ասել։ Ահա, պատվաստանյութի, գիտեք, բարդ հարց եք տալիս, այսպես միանշանակ ոչ մեկ այս պահին չի կարող պատասխանել, բայց մենք, քանի որ հիվանդությունն էլ նոր էր, վարակը նոր էր, շարժվում ենք այս պահին առկա գիտական, մասնագիտական տեղեկատվությամբ։ Հայկական ժամանակ։ Նայեք, Չինաստանից մենք ակնկալում ենք նվեր Հայաստանին պատվաստանյութի, դա Սինովակ պատվաստանյութն է, եւ առաջիկայում պիտի որ արդեն ժամանի, չեմ կարող հստակ ժամկետ ասել, բայց առաջիկայում ակնկալում ենք։ Շատ ուրախ ենք, որ մեր բնակչությունը վստահություն ունի Սպուտնիկ V-ի, ինչպես ոչ միայն մեր բնակչությունը, այլ այն բավական լավ արձագանքներ է ստանում, միանշանակ չեմ կարող ասել, ինչումն է պայմանավորված։ Գիտեք, շատ կարևոր է այստեղ, նորից եմ կրկնում, զտել ճիշտ տեղեկատվությունը, հենվել ուրեմն ճիշտ տեղեկատվության վրա, գնահատել ռիսկերը սթափ ձևով, չգերագնահատել, իհարկե եւ չթերագնահատել։ Մենք ունենք այս պահին AstraZeneca-յով պատվաստված 190 միլիոնից ավել քաղաքացիներ, պատկերացրեք թիվը, եւ այդ թվի մեջ միանշանակ արցանագրված կողնակի ազդեցությունները, որոնք ձեզ բոլորիդ քաչ ծանոթ են, կրում են մի քանի տասնյակ դեպքեր, որոնք
այո, տեղ են գտել, բայց պետք է հասկանալ, որ բոլոր դեղամիջոցները, այդ թվում նաև պատվաստանյութերը, ունեն կողմնակի ազդեցություն։ Չկա որևէ դեղամիջոց, որը չունենա կողմնակի ազդեցություն, և պետք է հստակ ռիսկը գնահատել, և նորից եմ կրկնում, կովիդով վարակվելու և դրա արդյունքում ծանր ընթացքով, ծայրահեղ ծանր ընթացքով հիվանդությունը տանելու ռիսկերը միանշանակ հակակշռում են այն բոլոր փոքրաթիվ կողմնակի ազդեցությունները։ Ես չէի ուզի այստեղ մասնագիտական ինչ-որ նրբություններ քննարկել, նորից եմ կրկնում, կողմնակի ազդեցությունները նշված են պատվաստանյութի անգամ ցուցման մեջ, թե ինչպիսի թեթև ջերմություն, մկանացավ և այլ այսպիսի ռեակցիաներ կարող են առաջանալ, դա միանշանակ է, բոլոր պատվաստանյութերից են հնարավոր են նման թեթև ուրեմն կողմնակի անցանկալի ազդեցություն։ Սինովակը քանի դեղաչափ ենք նվիրատվություն ստանալու։ Կոնկրետ քանակը